Մարտի 8-ին ժամը 13:47-ին Երևանաձոր բժշկական կենտրոնից ահազանգեցին ռոստիկանության Երևանաձորի բաժին։ Մալիշկա ցյուղից բուժ հաստատություն էր տեղափոխվել 61-րդ տղամարդ նրնակի պայքունից ստացած վնասվածքներով։ Հիվանդանոցում ալիշկա մկնացին օպերատիվ քնչական խմբեր փորձակրյա գետնել։ Երևանաձորի քրիական հետախույզներն օպերատիվորեն ողբացին դեպքի միշարք հանգամանքներ։ Նրանց տեղեկություններով 61-րդ տղամարդը նույն օրը ժամը 13-ի սահմաններում պատրաստվել էր դաշգ ալ վառելափայտ বেরելու։ Ոստիկը կծորթը փորձել էր միացնել մեքենային։ Նախքան այդ ինչ որ մեկը կծորթի ամրացման հատվածում մետաղալարով նռնակ էր ամրացրել եւ երբ տղամարդը փորձել էր կծորթը միացնել մեքենային նռնակը պայթել էր եւ նստացել էր Բեկորային բազմաթիվ վնասվածքներ։ Բայթյունի ձայնը լսած հարևաններն օկնության էին հասել ու զանգարել շտապօգնություն։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվեցին նռնակի օղակ մետաղական Բեկոր կծորթիչի անիվի մետաղական Բեկորներ, նռնակի ասեղիկ Քյունի օջախից 2 կիլոգրամ հողի մակերևույթ արնանման հետքեր, ինչպես եւ դեպքի ժամանակ դujողի գրած հագուստ արնանման հետքերով։ Երեգնազորի ոստիկանները շարունակեցին օպերատիվ հետախուզական միջոցառումները, որոնց միացան քրյական ոստիկանության գլխավոր վարչության ու վայոսձորի մարզային վարչության ղորձանգերները։ Համատեղ աշխատանքի շնորհիվ այլ հանգամանքներ բացվեցին, որոնց համաձայն դujողի այդ միջանցնային լարվաց հարաբերություններ ունեցող 61-ագի համագյուղացին մարտի 7-ի 3-ոյն եկել էր հիվանդանոց գրա փոխված տղամարդու առանձնատան մոտ, որտեղ հանել էր ապորինի ձերկ بەرած ու պահած ERGD 5 տիպի նռնակի օղը, այն বেরել էր մարտական վիճակի եւ տեղադրել տան դիմաց կայանված կծորդիչի վրա, հարմարեցնելով այնպես, որ կծորդիչի շարժման դեպքում նռնակը պայթի։ Մարտի 9-ին Երևանից ոստիկանները կասկածողին հայտնաբերեցին ու Բերման ենթարկեցին բաժին։ Նա տվել է խոստովանական ցուսմունք ու ձերփակալվել։ Սպանության փորձի հատկանիչերով հարուսված քրյական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ողևորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճռով